Legendarny Crystal Line, Home of Jewish, Patmakan Ahpurits. Այստեղ եմ ուսուցում կար մեր ֆերմերների, որտեղ 12 նոր սորտ էինք սորտափորձակում, եւ գալու էին Եվրոպայի մասնագետներ, ինչպես Բրյուսելից, այնպես էլ Հոլանդիայից են գալու, գալիս էին Ֆրեզնոյի համալսարանից, որը մասնագետներ, իմիջիալս մենք Ֆրեզնոյի համալսարանից աշխատանք ենք կատարում գիտական, գալու էին Պարսկաստանից ֆերմերներ, Վրաստանից ֆերմերներ եւ նոր սերմերի, հա, ինչ որ 12 տեսակի նոր սերմեր են փորձարկում այս ռեգիոնում, որը դա եւ գիտական աշխատանք է, եւ ուրեմն ֆերմերները կծանոթանան որտեղ իրենց համար հարմար, իրենց ռեգիոնի համար հարմար, ավելի բարձր բերքատու, ավելի հիվանդությունների դիմադրող, ինչևիցե համենեն դեպս զանգեցին 2 օր առաջ մեր Ֆրեզնոյի գործընկերները. Բարի սպառզվա, գիտեք, մի զարմանալի բան է կատարվում. Մեր Միացյալ Նահանգների Լոս Անջելոսի հիվանդասարանը սոսետոպսերի վաճառքով է զբաղված։ Եվ թանգներով։ Մեր հիվանդասարանը։ Այո, այո։ Որը ցուցակագրում է տեղերի համար, իմիջիալս մեր ամենա, որը մաչերի տոմսին $1,350։ Այդ արժեքը գնալ գալու գումարը։ Բայց միայն մի ուղղության համար է դա վերցնում։ Այսինքն չարտերային ռեյսեր են կազմակերպում, նույնի միջանոց այդ Բելավիան, հա, որը որ կարող է թռնել Մինսկ, հետո ասենք թե Բրյուսել կամ Ամստերդամ։ Էլի թալանը գնում, հա, դա էլ թե չարտերանի տակա, թե Բելավիան իր գրաֆիկով աշխատում, ա չգիտեմ, բայց ամեն դեպս գները լավ արծրացել են, հետո ቱրիզմից են խոսում։ Ինչ ቱրիզմ կարող է լինել, որ Հայաստանի ուրեմն անունը դրված է չարտերային գծը, հա, ու դրա տակ ես համոզված եմ, որ ուրեմն այդ կոմենդատորը կոչված, հա, հայերեն գտերեք ոնց էր, պարետատունը, հա, դրանք տեղ են, ինչ ռեսեր են իշտում, ինչ ռեսեր են թրջում Հայաստանից, այսինքն այստեղ ինչ որ միտումն է, որ արված է, որ Հայաստան ուրեմն ինքնաթիռներ գային միայն է չարտերային ռեյսերով, եւ ուրեմն արհեստական փակել են, ես էլ կարծում եմ, որ բիզնեսի միջոցն է։ Այս դուխով տղեկը բիզնես է գտել, գրխակով դուխով տղեկը, էլի ես դրանց քաշտազար եմ ասում, չի կարելի այսօր երկիրը փորձում ենք ոտքի հանել, տեսեք մեր ֆերմերները հասան դրա, որ կարտոֆիլը ապահովել ենք հանրապետության, սոխը ապահովել ենք հանրապետության, ոչ մի անգամ կառավարությունը չի օգնել, մենք մեր ուժերով, եւ այսօր խոչընդոտել լուրջ միջոցառումը առնվազն անբարեականություն է։ Շատ կները որը սեր ուզում են թրչում են, տեսեք հիփաթոսարը զբաղված է ցուցակագրման տոմսերի վաճարկի, ընկեր արտաքին գործերի նախարար ինչով է զբաղված, դե չի ամոթ է, չէ, թե ժամանակը որ են գիտեք այսօր արտենք թռնենք, հա, չի լինելու, պատասխան եք տալու ես ամեն ինչի համար, կամ դիմակներ կարեն վաճառը ժողովրդի վրա, դիմակները պետք է անվճարտեն ժողովրդին, ստիպում են ոստիկանների, այ դիմակ չկա, քաշեք տարեք, անարմար չեն կզգում, պետությունը ապահովել է դիմակներով։ Իմիջիալս ես վերջերս կարդացի, ուրեմն մեծ թակավորության ոստիկանները, որ կարծես է սաբոտաժ են արել, եւ իրեն ժողովրդին չեն տուգանում, ընդհանրապես 14 տուգանք է եղել, 14, երկում միած Անգլիայում, ուրեմն 14 տուգանք է եղել, որից 14-ը դատարանը վերականգնել է, արդարացրել է տանձած, ոստիկանները չեն տուգարում, կառավարության որոշումը չեն կատարում, այսինքն մարդկային են իրեն ժողովրդի նկատմամբ, ոչ թե մեր լավերն էլ կան իհարկե, բայց այնպեսի ոստիկան հարցակում են աղջիկների վրա, թևեր են օլորում, դա գետինը չեք պտտում,
ձեզ մայրա ծնել, հայ կինա ծնել։ Շատ զայրացած եմ, որ ես մի տարվա մեր աշխատանքը ոնց որ այդ միջազգային սեմինարը փորձենք փրկել, ա 10 օր էլ հետաձգենք, բայց հիմա ֆիլմ ենք նկարում, գոնե ուղարկենք Եվրոհամայնքի պետությունները դային, թե մեր մոտ ֆերմերները ոնց են աշխատում, ինչ արդյունք են ազդում։ Այնտեղ դաշտ ունենք, որ 70 տոննա բերք ունենք այդ տարից։ Հոլանդիայի բերքից բարձր է, պատկերացրեք։ Նկարները կա ափսոս կարող եմ ցույց տալ։ Եվ այսօր խանգարել այդ աշխատանքը, լավ, գոնե չխանգարեին։ 10-12 մարդ միայն Ֆրեզոյից էր գալու։ Եվ գիտականներ բոլորը։ Կեսն էլ մեր հայ ուրեմն հայրենակիցներ էին։ Այսքան ինչ կա գյուղ մտերք հետ կապված, մսի հետ կապված, գիտեք, գիտեք ինչ կա, գյուղատնտեսությունը իհարկե վնասներ կրեց, հատկապես Շիրակի գոտում ունեցան կարկտահարություն, բազմիցս ասել են, որ այդ սարքերը չեն աշխատում, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը վիճակի չի այդ սարքերով պայքարել կարկտային երևույթների դեմ։ Բազմիցս ասել եմ, որ այդ սարքերը հարկավորա փոխարինել, ուրեմն կամ հրթիռային, կամ ավիացիոն, իսկ ամենալավը ցանցային պայքար հարտանել։ Ինչի ցանցային, որտեղ ցանցայինը դա 100%-ի էֆեկտիվություն ունի։ Վերջապես ասակ դրա, որ ուրեմն Վանաձորը ունեցա գործերը։ Բայց այն համակարգը չեն համակորձակցում ստեղծել, որ այդ գյուղացին, ասենք թե 15 տարի վարկի վիճակով այդ ցանցի գումարը վճարի։ Չէ, վարկը տալիս են բաների, բանկերին, սուբսիդավորում են բանկերին, որոնք հենց առաջին գյուղատնտեսը ճշտամին են եղել, թալանջին են եղել գյուղացու։ Չի կարելի, չէ, շատ վրդոված ենք, ասում եմ, նամակներ եմ ստանում Բելգիայից, Հոլանդիայից, որ ցավակցում եմ, որ դիկտատորի հարց չեն կարողանում լուծել բրկը։ Այդ չարտերային պատական ռեսերներ գիտեք ոնց է, չեն իմանում, որտեղ կարդանի հայտարարությունը, որ Ֆրեզնոյում ասեցի Լոս Անջելեսում հիպատոսը հավատակը բանանում, աշխատողը հիպատոսը չէ, միգուցե աշխատողներից մեկը, ուրեմն հավաքագրում է, ուրեմն ուղևորդը զարմացան մարդիկ, ասում են հիպատոսարան ինչ գործում է դրա հետ։ Չի կարելի, պետությունից սարքել են բան, այն Վայկաստային կա, խաղալիք կա, գրում բանս է, անկապ բաներ են անում։ Եվ ես այդ պարետատուն ինչով եմ մտածում, համ ասում է, տուրիզմը թողենք, շատ ուրախ եմ պարոն Ավինյան, որ մարդիկ գոնե ես մի ամիսը տուրիզմով աշխատեին, այդ սրճարաններն էր, ուրեմն… Որ այդ թվերը վան ներկացնում է, ինչ տուրիզմ։ Հյուրանոցները բոլորը դուգանքների տակ, չգիտեմ, ռեստորանները դուգանքների տակ… Ուրեմն դիտմամբ են անում, քայքայում են հանրապետությունից, եթե չեն գրում, արտադրողի դեսոր, որ ես երկիր պահողնա, գյուղացնում, իմ ինչանեց ասեմ ձեզ, շատ, եթե հիշում եք, ես առաջին պայքարող եմ եղել գյուղնախարարության, հետո ինձ միացան… Հիմա չլինել է, ինչ-որ բան… Հետո ինձ միացան քաղաքական ուժեր, որը շատ շնորհակալ եմ, քաղաքական գործիչներ, որ մարդիկ տեսան, հուշ կարևորությունը վերականգնման, ես վերջերս ուրիշն է դենց եմ տեսնում, սկսել են գյուղից խոսալ մարդիկ, որոնք որ գյուղում ընդհանրապես չեն եղել, ինչ-որ ծրագրեր են առաջարկում, կոոպերացիան են ուզում վերականգնել, իմիջանոց կոլխոզներն էլ հետ են ուզում վերականգնել։ Նախարարի մասին եք ասում, որ դրաց է գյուղ շփոթվել։ Նախարարը ինքը տնտեսագետա։ Եվ ասեմ, իր մասնագիտության մեջ մոտ անձնավորություն է, բայց ոչ գյուղատնտեսության մեջ։ Ես շատ եմ հարգում էկոնոմիկայի նախարարին և շատ սխալ էր, որ այդ նախարարությունը ուրեմն ավելացին գյուղատնտեսություն։ Բայց պնդում են, որ վարկեր շարունակում են տալ գյուղացիներին։ Գիտեք ինչ կա, վարկերով գյուղատնտեսության հարցը այդպես չի լուծվի։ Բանկերը շատ հարմար են, ասեմ, կառավարության անդամներին 20 բանկի, 10 բանկի հետ աշխատելը, գումարը պետք է ստանա գյուղացի, գյուղացին կստանա, առաջ կգնան, չի ստանա, ոչինչ չեն կանի, մոռացեք այդ բանկերին, մոռացեք այդ թալանջիներին,
մոռացեք այն ներկերողների, որ գյուղացուն ու զբաս, հիմա ծորենեքը ներկեր են, տեսեք ինչ բուն տեր ալնելու։ Ինչ ալնելու։ Ու ներկերողը ձգտելու է բերի էժան, անվորակ ծորեն, սերմացույի տակ, ու պախտելու է Հայաստանից։ Հենց ներկերից վերջացից պախտելու է։ Որտեւ նա իր Ես թե այնպես գյուղացին ինքը չի կարող, ինչ որ մի կազմակերպության պիտի տա։ Ես մեր առաջարկում։ Այ երբ որ մենք էինք առաջարկել այդ դաբտավ առաջարարություն, մենք գրել ենք, որ եկեք գյուղացուն 100% վարտանք, խմբեր ստեղծեք ակտիվ։ Այն ֆերմերները, որ հմուտ, ուրեմն ծորենի մշակության մասնագետներ էին, նրանց վստահեք, միգուցե եւ մենք էլ, բայց իրանք գնային ընտրեին ինչ էին ուզում։ Եվ դա բերվեր։ Չէ, այսօր էլի թողեցին այդ բիզնեսի վրա, դա բիզնես սարքեցին, և բիզնեսից պետք է սուբսիդիա ստանա ներկրողը, ոչ թե գյուղացին։ Եվ դա արեցին երկու փող վարչապետերը, որտեղ մեկ էկոնոմիկայի նախարարի ուրիշ բան էին քննարկել։ Մենք խոսքը գրում էր, ուրեմն 5 տարով 5 միլիոն դոլար 100% վարկի մասին։ Այդտեղ գարիներ մտում, ոչ թե միայն ծորենը, այդտեղ մտում էր սոխը, կարտոֆիլ, այսինքն ստրատեգիական ուղղությունները, որ կարողանանք չօգտագործող հողերը, ծորենը կրկնակի պետք է ավելացնենք ցանկատարածները։ Բայց գյուղացին պետք է որոշեր ինչ ծերմեր ուզում։ Գումարներ ինքը պետք է իր ընկերություններ ստեղծեին, ստանային իրանք էլ ներկրեին։ Մենք փչացրինք գործը, թե միտումնավոր արին, թե իրանք էլիտից վազող բիզնեսմեններ ունեն, էլի քայլով վազող, սողող, սողացողներ էլի կան։ Արտանման արչեն, քնքի արչեն կանգնելու է գյուղացին։ Գիտեք, մենք այսօր մի խնդիր ունենք արտահաման, որտեղ գիտեք հիմնական ուղղությունը դա Ծիրանն էր, դերսը քիչ արտահանվում, բայց արտահանվում է իհարկե, խաղող էլի դերսի մակարդակովը, բայց այս տարի տեսնեք խաղող կարող ենք արտանել, որտեղ այստեղ ավելի շատ խաղողի գնումների հետ մտահոգված են, որ գործարանները այդ քանակությամբ միգուցե չեն ձեռք չբերեն։ Միակ ուղղությունը, որ հույսով եմ կարտանենք, համենի դեպս չենք ներկրի, դա կարտոֆիլը։ Արդեն բանակցություններ ենք վարում Մոսկվայի մի ուրեմն սուպերմարկետների մի կառույցը միավորված, տեսնենք, խոսքը գնում ամսական 1000 տոննա, արդեն փորձենք Ռուսաստանի դաշնություն արտանել, չմոռանով, որ Ադրբեջանում երեշտ է եղել, կարտոֆիլի բերքը պակասա, Իրանում բերքը պակասա, Ռուսաստանում շատ վատ վիճակա կարտոֆիլի, այնպես որ փորձենք այդ առավելությունը օգտագործել։ Բայց եթե դիմում եմ կառավարությանը, Շիրակի մարզում մենք արդեն մի շաբաթը հայտարարում ենք, Շիրակի մարզում բերքի 10%-ը կարկտահարվել է, խնդրում ենք Շիրակի ֆերմերներին օգնել, մարդիկ վարկերի տակ են, բոլա այդ ջիպերը ձեր համար առնեք, սկզբից հեծանվ եք վանկալի, հիմա ջիպերով եք վանկալի, միակ չէ, 5-6 ատոմ։ Սփյուռքի նախարարի հայտարարությունը լսեցիք, ինչ կարծիք ունեք նրա կապված, որ սա հայերենիք է, արաբների, ազերի համար։ Գիտեք, եթե չեմ սխալվում, նա Միացյալ Նահանգների քաղաքացի, հա՞։ Եվ մասնակական շարժման տենց ջատագով եւ նաեւ ԵԿԲՏ-ի համայնքի ողջ։ Գիտեք, այդ մասոն այնքան սարսափելի չի։ Այդ կենթանի, որը մենք մտածում ենք, էլի։ Հա՞։ Հա։ Անցել են։ Գրանք անցնեն, հա։ Դե հիմա ավել գլոբալիստներ կամ ամասոնները վաղուց երրորդ պլանում են։ Հիմա մենք որի տակ ենք ավելի շատ։ Իհարկե գլոբալիստներն են։ Իհարկե գլոբալիստներն են, որոնք որ համաշխարհային տիրության են ձգտում եւ տարբեր շրջանակների, բա այդ միատ հյուրօրինակ միշտ ասում աթում պտտվող, հա։ Լորերի, որի շատ է բարգում եմ ջելեց, ոթով պտելու որ լորերի, այս հիվանդություններն էլ դրանց հարազդա, ժողորդ հետպես են խոսում, դե հիմա համենը դեպս եվրոպացիների հետ, երբ որ քննարկում ենք, միշտ մատուցույց են տալի դեպի Միացյալ Նահանգները։ Ներք մտել Անգլիա։ Ձեր կանխատեսումները, հա, գյուղատնտեսության հետ կապված։ Գիտեք, եթե այսօր էլ լավ սկսե, որտեղ տարին կորցրել ենք, եթե այսօր էլ փորձենք մի քանի ճիշտ քայլ անել, հաջորդ տարի տնտեսականաճը ապահովված է գյուղատնտեսը, այստեղ կառավարությանը կդիմեմ հրթիռային համակարգ անպայման կամ ավիացիոն համակարգ հակակարգը տայ վերականգնել,
որտեւ մեր արտակերտ իրավիճակների նախարարությունը իր վիճակի չէ այդ սարքերով Շիրակի մարզում, տեսեք, երկի 10%-ը վնասվելա, չէ՞, գիտեք, չեն կրակի այդ սարքերը։ Այնքան են կրակի, որ այդ խողովակները կարբերել է։ Չի օգնում, հազար անգամ ասեցի, չի օգնում, որովհետև մի խելոք գրացել է կառավարությունը ախապել, մոտարապես գիտեք, ացիտիլենային համակարգը սարքել է բուտանային համակարգ։ Ինք Արգենտինայը, որտեղ տեղադրված էր ացիտիլենայինը, էֆեկտիվությունը 30% էր ընդամենը։ Հիմա դառել է 0% կամ 1%։ Մարդիկ կար, հիմա էլ ես վերջերս Սյուսնեմի, Գորիսում, Սիսիանում էլի 5 տարի դրել կառավարության կոմպարտներում, ինչ է կարել։ Հարց եմ տալի, ընկեր կառավարություն, մի սարքավորում, որ ոչ մի տեղ չի փորձարկված բացի Հայաստանից։ Հայաստանը չի փորձ, ոչ հանձնաժողով, ոչ մոտ իրենք իրենց բերել դրել են։ Տեսեք, սերմը, երբ որ նոր բերում ենք, սորտա փորձարկում ենք անում 3 տարի, գիտական աշխատանք ենք տանում։ Այդ սարքով թույլատրել Հայաստանում աշխատի, տես ինչի բաց է։ Հեղինակներ թվով այդ բուտանային համակարգը դրել, այդպես է, փախած է, չկա։ Ասում եմ, բերեք ցույց տվեք այդ Ագրագետին, որ ձեզ խաբել է, որտեղ բուտանը բարձրանում է 4 կիլոմետր, ոչ ավել։ Ուրեմն, Կարկուտը ձևավորվում է 8-ից 10 կիլոմետրի մակարդակով, դրանից ներքև արդեն անձրևներ է։ Այդ գազը չի կարա պայքարի սառույցի դեմ, որտեղ անձրևի դեմ է պայքարում։ Դա այդքան տգիտ պետք կարներ, հիմա էլ ֆինանսավորում ենք այդ կառույցին։ Հետո ասում ենք բյուջեի փող չկա, գյուղատնտեսության փող չկա։ Չի կարելի։ Պետությունը մի մարդուն է, չի, ժողովրդինն է։ Բարի եկնես գնաք, որ ձեզ բարի խոս թողեք։ Բարով հիշեն ձեզ։ Չաուշենսկու նման չգնաք։ Շնորհակալություն։